Media Centrul շարունակում է իր աշխատանքը եւ այս պահին մենք հյուրընկալել ենք Հայաստանի Հելսինկյան կոմիտեի ղեկավար Ավետիք Իշխանյանին։ Պարոն Իշխանյան, շնորհակալություն ժամանակ գտնելու եւ Media Centrul-ի սրա այցելելու համար։ Ձեր կոմիտեն փաստորեն 120 դիտորդներով դուք դիտարկել եք ամբողջ Աջափնյակ վարչական տարածքը եւ 120 դիտորդներ 54 տեղամաս եք ծածկել եւ նաեւ տեղակ եմ ունեք շրջիկ խմբեր։ Կխնդրեմ ձեզ ներկայացնել այս պահի դրությամբ ձեր կազմակերպության իրականացրած դիտորդական առաքելության ընթացքում արձանագրված պատկերը։ Շնորհակալություն, արդեն դուք ասացիք, որ մենք մի վարչական տարածք ենք վերցրել առավոտվանից ժամը 7-ից սկսած եւ մշակում են դիտորդությունը։ Ինչ ենք նկատել։ Ուրեմն ես մի քանի ամենակարևոր հարցերի մասին ասեմ։ Դիտորդների տպավորությամբ նրա տեղամասերը վերահսկողություն են իրականացնում միջև կազմակերպությունների դիտորդներ, որոնք ուղղորդում են ընտրողների եւ վերահսկում ընտրական գործընթացը։ Շատ դեպքերում նույնիսկ հանձնաժողովի նախագահները չեն կարողանում վերահսկել իրավիճակը։ Խնդիրը վերաբերում է այն 28,000 դիտորդներ, որի մասին մենք արդեն կասկածներ ունենք, թե ինչ գործ ունենք 28,000 դիտորդներ, այդպիսի աննախադեպ դիտորդական թիվ Հայաստանում դեռ չի գրանցվել, եւ այս քվեարկության ժամանակ արդեն պարզ եղավ, թե դիտորդները ինչն են ծառայում։ Այսպես մի քանի օրինակներ ձեզ ասեմ։ 626 տեղամասում լիարժեք կյանք հասարակական կազմակերպության դիտորդը ուղղորդում էր ընտրողներին ընտրել 6-ի 10-րդ համարին Արման Գալստի Սահակյանին։ Պարբերաբար վիճաբանություն է եղել դիտորդի եւ նախագահի միջեւ։ Ժամը 10-ին մոտ ահանգվել է հանձնաժողովը, որի ներկայացուցիչ գալով ընտրամասը եւս չի կարողացել դիտորդին հեռացնել տեղամասից։ Դիտորդը այդ լիարժեք կյանքի դիտորդ։ Այո, մի դեպքում 6-8 տեղամասում դիտորդներից մեկը սկսում ներկայացել է որպես լիարժեք կյանքը կդիտորդ, ապա հեռացել է նույն կազմակերպությունից երկրորդ դիտորդ լինելու պատճառով, քիչանց վերադարձել եւ գրանցվել որպես իրավական մշակույթի զարգացման ինստիտուտ ՀԿ-ի դիտորդ։ Նա այդ ուղղորդում է, հուշում է, ցուցումները տալիս, ասելով ընտրել 6-ի 10-ին Արման Սահակյան։ Լիարժեք կյանք ՀԿ-ի դիտորդները Ձիկյան կոմիտեի դիտորդների տպավորությամբ աշխատում են Հայաստանի Հանրապետական կուսակցության ուղտին։ Տնտեսական և սոցիալական իրավունք կենտրոն կազմակերպության դիտորդներն աշխատում են հստակ ՀԿ-ի ուղտին։ Միացյալ առաջնորդների պալատ ՀԿ-ն ՀԿ-ի ուղտին, ժողովրդավարություն և ընտրական գործընթացներ ՀԿ-ն Հայաստանի ՀԿ-ի Հանրապետական կուսակցության ուղտին, Եվրասիական ինտեգրացիա և իրավական մշակույթի զարգացման ինստիտուտ, Մարզային նախաձեռնությունների կենտրոն Հայաստանի Հանրապետական կուսակցության ուղտին։ Հիմնական խախտումների մասին էլեկտրոնային սարքերը շատ տեղամասերում հաճախ են խափանվել եւ չեն ճանաչել մարդկանց պատմահետքերը։ Եվրասիական ինտեգրացիա կազմակերպության դիտորդը բացել է ընտրողներից մեկի ծրարը նայել կատարված ընտրությունը։ Լիարժեք կյանք կազմակերպության դիտորդը բացահայտ աշխատում է Հանրապետական կուսակցության ուղի ուղղորդում ընտրողների, դրա մասին արդեն ասվել է, կներեք, գրանցվել են դեպքեր, երբ ընտրողը քվեախցիկից դուրս է բերել ընտրած քվեաթերթիկը ծալած վիճակում։ Հասնաժողովի անդամների հորդորներին քվեաթերթիկը բաց վիճակում դնել ծրարի մեջ, ընտրող հենց տեղում առանց խուց մտնելու ուղում է քվեաթերթիկը, որի արդյունքում երևում է, թե ում է ընտրել, այսինքն ատոքսիցիա տալիս օրը դնում սպանի մեջ։ Քաղաքացին պարզել, որ այս դնենք մի կողմ ենք հանգման չի, օգնողներն են շատ։ Գրանցում են նաև երիտասարդներին օգնելու դեպքեր։ Տնտեսական և սոցիալական իրավունքի կենտրոն դիտորդը ճանաչում է ընտրազանգվածին, օգնում նրանց և ուղղորդում։ ՀԿ-ի վստահված անձիկ անդամ խոսում են հեռախոսով, ասում մարդիկ քիչ են, շատ արեք, շուտ արեք, շուտ բերեք, շուտ բերեք։ Ուտակումները շատ են համարյա բոլոր տեղերում։ Գրանցվել են բաց քվեարկության դեպքեր։ Ընտրողը լրացված քվեաթերթիկը հանում է դուրս և ցույց տալիս վստահված անձին, հետո նոր գցում քվեաթուփի մեջ։ Վստահվածը չի գրում վկայական։ Դիտորդը փորձել է նկարել գրացամատյանի համապատասխանիչը, որտեղ այդ վստահված անձի տվյալները լինեն, սակայն նախագահը թույլ չի տվել հանձնաժողովի։ Այստեղ շատ կան, ես հիմնականներն եմ ուզում կարդալ։ Միացյալ առաջնորդների պալատ կազմակերպությունից միաժամանակ ներկա էր 3 դիտորդ։ Տեղեկացնելով մեր դիտորդը, տեղեկացնելով նախագահին, երրորդին հանել են, սակայն կարճ ժամանակ հետո հետ է վերադարձել։ Ուղղակի գիտեք ինչն է հարցը, անընդհատ լարված ասել է 2 հոգի, 3 հոգի, դիմել, հաճախ հանում են կամ դուրս չեն հանում, հետո հետ է գալիս նորից։ Մի խոսքով այնպիսի վիճակ է, որ դու չես կարող ամբողջությամբ վերահսկել։ Ուրեմն ավելի մի քին տեղամասում տնտեսական և սոցիալական իրավունք կենտրոնի դիտորդին ասաց, կեսին բերել եմ, կեսին էլ մի ժամը մեկին կբերեմ։ Նշված դիտորդ համագործակցում է Ծառուկյան դաշինքի վստահված անձի հետ։
Դիտորդի եւ վստահաբանցի համագործակցություն Ծառուկյան Դաշինքի օգտին ընդրամեխածու վիճաբանություն եղել։ Հանձնաժողովի անդամներից մեկը զանգել է ՀՀԿ ներկայացուցիչին, եկել են, վիճել են 5 րոպե, հետո վերադարձել լրացված վկայականներով։ Պան Արման Հովանեսյան, դիտորդ, ժողովրդավարական վետերական գործընթացից, Ղազարյան Արզումյան, վստահաբանց, Հայաստանի Հանրապետական կուսակցություն։ Գնացել եկել են տարբեր բաժերով։ Բաց քվեարկության դեպքեր են տեղի ունեցել։ Մինտրոխ չի ենթարկել ՏՀ նախագահի պահանջի, որ քվեարկությունը կատարի քվեարխցիկում, բոլորի աչքի առաջ կատարել ընտրությունը եւ ձևական գնացել քվեարխցիկի մոտ։ ՀՀԿ-ի Հանրապետական կուսակցության վստահաբանը պնդել է, որ սա բաց քվեարկություն չէ եւ որևէ բան չի կատարվել։ Ուղղորդումներ անընդհատ, շատ-շատ անընդհատ այդ նույն ուղղորդումների մասին չափից դուրս շատ կա, ուրեմն քվեարխցիկների հետևում բաց դուր է եղել։ Եվ անդամ բերի հետվից սկվել է, Նորբեկ դիտորդի ասելուց հետո փակել են դուրը։ Շատ դեպքերում արցանգել որ տեղ սախացիկի չի աշխատում։ Ուրեմն քվեարխցիկի հետևում եղել են դեպքեր, քվեարխցիկի հետևում պատուհաններ են, որոնց վարակույրները կիսածածկված են, հետևում մտրածուսակներ նպակցված։ Դրսումք ու տակումներ, միկրոավտոբուսով մարդկանց, բոլորի բաները կան, տեղամասերը կան, ասենք 639, 633 եւ այլն եւ այլն։ Մարդկանց մեկ քաղաքացի օգնել է ընտրողի գրանցվելով գրանցամատյանում, սակայն չի հեռացել տեղամասից մոտ 10 րոպե։ Շատ զավեշտալի դեպքեր են եղել, ասենք այս օգնողների հետ, օրինակ եղել է, որ սև ակնոցով կույր կարծես թե մի տղամարդ է եղել, որին օգնող է եղել, հետո մի րոպե օգնողը մի կողմ է գնացել, սա հանգիստ գնացել է եկել Պանիկովսկիի վարիանտով, հետո բայց գնացել են միասին եւ այնտեղ քվեարկել են։ Մի ուրիշ արդ 643 տեղամասում բերել են Ջերմիկ անկյուն տուն ինտերնատի բաներին, ովքեր որ ապրում են, մտավոր հետաբնած բաներ, բոլորին ձեռքից բռնած, այդ նույն մոտս բաներ, այդ ՀԿ-ի դիտորդ բաները, այդ հանրապետականի բերել են եւ տարել են օգնելով քվեարկության։ Մենք կարող ենք կրկնել եւս մեկ անգամ։ 643 Ջերմիկ անկյուն տուն ինտերնատի սահմաններին բնացողներին ապրողին։ Այսինքն նրանց օգնել են դիտորդական առաջնություն իրականացնել եւ տարել են եւ քվեարկության, այո։ Մի խոսքով, ինչ ասեմ, եղել է դեպք, ես հիմա չեմ ուզում ասել տեղամասը, որովհետեւ դեռ չառնակում է դիտորդությունը եւ վստահված անձը ՀԿ-ի մեր դիտորդին է սպառնացել, դրա մասին մենք դեռ կգրենք, երկու տեղ սպառնալիք եղել են դիտորդների նկատմամբ, բավական խիստ սպառնալիքներ, ես անդադար շրջել եմ տեղերով եւ կարողացել եմ հարթել միջադեպերը, ամենևս լարված վիճակ է եւ տեսնենք թե ինչ կլինի դեռ շարունակվում է դիտորդությունը եւ հաշվարկի ինչպեսին կլինի։ Ամենևս ես ճիշտ ասած պատրանքներ չունեի, չնայած ինձ թվում էր, որ քվեարկությունը, ես միշտ ճշտում եմ, քվեարկությունը գուցե այս նոր սարքերի եւ այլնի դեպքում եւ մինչ այդ արդեն աշխատած ռեսուրսներով, վարչական եւ ֆինանսական, գուցե ավելի պատշաճ անցնի քվեարկությունը ճշտում տեղամասերում, քան մինչ այդ, բայց պատկերը ես առանձնապես չեմ տեսնում տարբերություն այս քվեարկության եւ նախորդ քվեարկությունի միջեւ պատկերի։ Տեսնենք ինչ կլինի հաշվարկի ժամանակ։ Շնորհակալություն, մնում են արդեն հաշված րոպեներ եւ եթե կարելի է մի հարցի հետ կապված էլ, այսօր տարբեր դիտորդներ, դիտորդական կազմակերպություններ եւ նաեւ քաղաքական ուժերից էլ իրենց հայտարարություններում նշում են, որ շատ տեղեր են եղել, որտեղ քվեախցիկների ետևում եղել է կամ լուսամուտ, կամ դուռ, այսինքն դուք էլ նշեցիք, նախորդ ընտրություններում սա այսպես այսքան տարածված բնույթ կարծեք թե չէր կրում, այ դուք սա ինչով եք պայմանավորում։ Գիտեք, երբ որ այդ բառը սազում է այստեղ, ես այդ բառը չեմ սիրում, այդ սազում է այդ բառը, ընտրազանգված, ես նույնիսկ երբեմն կասի ընտրամբող, երբ որ նրանք արդեն նրանց կաշառում են, փող են տալիս կամ սպառնում են կամ համոզում են, որ պետք է ընտրեն իրենց տեխնատիկ օգտին, բերում են եւ այլն, բայց ամեն դեպքում չեն վստահում եւ ուզում են ամեն դեպքում վերահսկողություն իրականացնել։ Եվ ես սա, այսպես ասած, իրենց համար երաշխիք է ամեն դեպքում, երաշխիք է, նույնիսկ գիտեք ինչ է, եթե նույնիսկ այդ լուսամուտից եւ այլն չեն վերահսկում իրավիճակը, եթե նույնիսկ չեն վերահսկում,
Նույն, բայց դա հոգեբանական ճնշում է հերթականական գործադրում ընտրազանգվածի վրա։ Առանց այդ տարածված էին տեղեկություններ, որ տեսա գրվելու է, եւ այսօր նաեւ իդեպ Դանիել Յոաննիսյանը նշեց այդ մասին, որ որոշ ընտրատեղամասերում գաղտնիությունը խախտված է տեսախցիկների սխալ դիրքով տեղադրման արդյունքում։ Պարոն Իշխանյան, դատախազությունը 1317 հաղորդում է ուսումնասիրել, եւ որոնցից ընդամենը 226-ի հետ կապված է արևելույթ հանցագործության, ուրեմն հատկանիշներ տեսել, այն նման մեծ տարբերությունը դուք ինչով եք բացատրում ձեր գնահատականը, և նաև հանրապետական կուսակցությունից էլ, այսպես ասենք, իշխանություններից էլ հնչում էին հայտարարություններ, որ շատ են այսպես կոչված չհամապատասխանող կեղծ ահազանգերը, և դրանով փորձ է արվում այսպես թյուր մթնոլորտ ստեղծել, կարծիք։ Կներեք Արևիկ, ներողություն, կարծես թե առաջի անգամ է սա լինում, ինչ որ դուք ասում եք։ Բոլոր տիպի ընտրություններում Հայաստանում եղել են բազմաթիվ հաղորդագրություններ, և լուրջ դեմքով, միանգամայն լուրջ դեմքով իշխող կուսակցության ներկայությունն ասում են, դա իրավական հարթությունում է, իրավապահ համալմենները կքննեն, այսինքն կարծես թե մենք իրավական պետությունում ենք ապրում, և իրավապահ համալմենները աչալուրջ և բազմակողմանի կքննեն։ Իրենք էլ գիտեն, մենք էլ գիտենք, որ դա ծաղելի է։ Դատախազությունը, դատախազությունը պետք է ցույց տա, որ ինքը աշխատում է, ձևի համար ցույց տա, որ ինքը աշխատում է, և այդքանից այսքան, այդ տեսեք, լուրջ դեմքով, նույնպես լուրջ դեմքով այսքան է հետազոտվում են։ Հետո ասեմ, շարունակությունը չի լինելու։ Շարունակությունը լինելու, որ այդքանի հարկ գործ ասեցի, որ 220 քանի գործից կպարզվի, որ ընդամենը 7-8 գործն են, որոնց որոշ մեջ կհանցակազմ։ Հետո այդ 7-8 գործից էլ ինչ-որ տուգանքներ և այլն կլինեն, և դրանով ամեն ինչ կավարտվի։ Սա է մեր իրականությունը։ Եվ ես քանի անգամ ասել եմ, եւս մեկ անգամ կրկնում եմ, ոչ իրավական պետության մեջ, եթե պետություն իրավական չի, իշխանության տարածաշրջանում չկա, երբ որ ամբողջ դատա իրավական համակարգը գտնվում է բանի քաղաքական ուժի ձեռքում, ապա այդտեղ սпасել, որ կեղծարարներ դիպատիշվեն, դա կներեք միամտություն է, որովհետև այն ձեռքը, որը ուղղորդում է կեղծարարներին, այդ նույն ձեռքը չի պատժի իր կողմից ուղղորդված կեղծարարներին։ Պարոն Իշխանյան, ինչու էիք ընտրել հենց Աջափնյակ վարչապետը, պատահական, այդտեղ որևէ ինչ-որ միտում և այլն չկա, մենք տարբեր ընտրությունների ժամանակ տարբեր վարչական տարածքներ ենք ընտրել, եղել է Արաբկին ենք ընտրել, եղել է Կենտրոնը, եղել է Մալացիա Սեբաստիան, այս անգամ էլ Աջափնյակը որոշեցինք։ Եվ ինչ կասեք ընտրությունների մասնակցության մինչև այս պահին, կարծեմ հրապարակված է 17:00-ի արդյունքները, բավականին բարձր ակտիվություն էր 51% ընտրողների 1.300.000-ի կարգի մասնակցել էին, այսպիսի ակտիվությունը ինչով է բացատրում։ Ես ճիշտ ասած չեմ կարող համատել, որովհետև ես չեմ հիշում, թե նախորդ անգամ ինչքան է եղել մասնակիցների տիպը, չեմ կարող հիշել, այսօր համատությունը ես չեմ կարողանել, բայց կարող եմ ուղղակի ենթադրել, եթե այս անգամ ակտիվությունը իսկապես ավելի բարձր է, քան նախորդ շրջանում, ապա կարող եմ հետևյալն ասել, որ մի կողմից իշխանությունը շատ ավելի մեծ ռեսուրսներ է կիրառում, որ եւ այստեղ գիտեք ինչ կա, այս նոր ընտրական համակարգը շատ ավելի ստիպում, հատկապես այսպես կոչված ռեյտինգային ցուցակով առաջադրվածներին, նույնիսկ մեկ ձայնի համար պայքարել, որովհետև եթե ես մի օրինակ բերեմ, եթե նախորդ ժամանակ ինչ-որ մեկը մեծամասնականով ինքը մոտավորապես իր հաշվարկով գիտեր 7000 ձայն հավաքի ինքը պատկանավոր է, ապա այս անգամ դա երաշխավորված չի, և ամեն ձայնի համար գնում է պայքար, և կարծում այդ ուղորդելը, ավելի ակտիվությունը դրանով է պայմանավորված, որովհետև ես չեմ կարծում, որ մեր հասարակությունը գիտակցել է այդպես միանգամից, որ մենք անցում ենք կատարել դեպի խորհրդարանական համակարգ, և այն ակտիվությունը ցուցաբերում, ինչ որ նախագահական ընտրությունը։ Ես կարծում եմ պատճառը հիմնականում այդ է, որ ամեն ձայնի համար գնում է մեծագույն պայքար, և դա դրանով է պայմանավորված, ենթադրում եմ այդ ակտիվությունը։
Շնորհակալություն, պարոն Իշխանյան, եւ ձեր ներկայացրած ընտրախախտումների հետ կապված արդյոք դրանք ներառված են արձանագրություններում, թե այդտեղ եւս խնդիրներ են ցակել հանձնաժողովի նախագահների կողմից? Ես ասեմ, որ որոշ դեպքերում մեր դիտորդները դիմել են հանձնաժողովին եւ որոշ դրական հարցեր եղել են, նույնիսկ եղել է դեպք, որ նույն այդ ձևական ՀԿ-ի երկու ներկայացուցիչների մեկին հանձնաժողովը հանձնաժողով որոշումով հանել է դուրս, եղել են այդպիսի դեպքեր, բայց հիմնականում մեր դիտորդները, ես իրենց ասել, հիմնականում արձանագրել են, ավելի շատ արձանագրել են որոշ դեպքերում դիմելու հանձնաժողովի նախագահներին։ Շնորհակալություն, եւ երևի թե ամբողջական արդյունքները կամփոփեք արդեն վաղը, այո, կներկայացնեք դուք։ Վաղը հավանաբար մենք կներկայացնենք նախնական, այսպես ասում եք, ուծե իսկ ավելի մանրամասն զեկույցը երևի մեկ շաբաթվա ընթացքում։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցն էր Ավետիք Իշխանյանը, հարգելի գործընկերներ, շարունակեք հետևել մեդիակենտրոնի աշխատանքներին, քիչ անց ժամը 20:00-ին մեդիակենտրոնում կհյուրընկալենք Երևանի մամուլի ակումբի ղեկավար Բորիս Նավասարդյանին, Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանին, մեդիափորձագետ Սամվել Մարտիրոսյանին և մեդիափորձագետ Գեղամ Վարդանյանին։ Առայժմ